տոնական տրամադրությամբ, խանդավառությամբ, երգ ու պարով են դիմավորում ամանորը արցախցի երեխանները, նախատոնական միջոցառումների շարքը ապագա սերունդների զարգացման հիմնադրամն է շարունակում, հանրապետության գլխավոր տոնածառի շուրջ օրվա առաջին կեսին Մարտունու և Ասկերանի շրջանների երեխաներն էին, մայրաքաղաքում են նախագահի խորհրդական Գրիգորի Գաբրելյանցի հատուկ հրավերով։ Ամենաուրախ օրն է այսօր օրը, այսօր երեխեք են, Եկուց մեր Արցախի ժողովուրդն են։ Եթե կարավ այնպես անենք, որ պրաստիկ էր այդ խոխեքի մոտ, ուրեմն այն վախտը մեր երեխեքը Եկուց տրդալու են այդ Արցախի ժողովուրդ։ Պետք է այնպես անենք, որ միշտ ուրախ լինեն, խելունք լինեն, հանց որ մեր ժողովուրդը կարա թեզա կյանք Ստեղծման պահից ի վեր ապագա սերունդների զարգացման հիմնադրամը ուշադրության կենտրոնում է պահում շրջանների երեխաներին, մշտապես հանդես գալով տարաբնույթ միջոցառումներով։ Օրը տոն է ոչ միայն երեխաների, այլև նրանց ծնողների համար։ Երեխաները շատ են ուրախանում, երեխաների հետ էլ միասին մենք, ինչքան երեխաները աշխույժ են ունում, իրանց հետ էլ մենք շատ ուրախ ենք, որ կազմակերպել են այս միջոցառումը։ Ամանորյա հրաշքներին բոլորն են սպասում, մեծից փոքր։ Իհարկե, մեծերը Ձմեր Պապիկի գոյությանը դժվարությամբ են հավատում, իսկ երեխաները գոչերով ու ծափողջուններով դիմավորեցին Լապլանդիայի ժամանած հյուրին։ Ձմեր Պապիկն էլ դատարկաձեռն են չերեկել, միջոցառման ակտիվ մասնակիցներին է պարգևատրել, սակայն ոչ միայն երեխաներին, ասմունք էլ ցանկացողների մեջ նաև մեծերից կային։ Ուստուցանա ուզիսում վեր, մա երգիրմս խաղաղություն լի, մա շիրիտ կնե լիգ լծած խոխեքինն, մա ժուրդ են ճանը, սաղ ու սապինի, ոմ բորել միջև հարունինի, հուշտը ծար ու ծաղեք տնգի, իրած խոնցը արժանինի։ Բարեմաղթանքների պակաս այս օրերին չի լինում, երեխաները դրանք բանաստեղծությունների տեսքով են արտահայտում։ Կրկին այս մեր դահլիճում ձվարձ երգեր են հնչում, ու եղևնին անտառից հյուր է եկել բոլորին, նա դարձել է տոնածառ, փայփլուն ու լուսավար, և ահա կգա Ձմեր Պապին, և խաղալիքները շալակին, և նվեր կտա ամենքին։ Թե աշխարհում փակ դռներ կան, թող որ բացվեն այս գիշեր, ու նոր տարին նոր խնդրությամբ, թող նես մտնի այս գիշեր, թե կան դատար քամր տներ, մանկան ճչով թող լցվեն, ով փնտրում է սրտանց մեկին, հանկարծ գտնի այն գիշեր։ Ձմեր Պապին հյուր է եկել, բակում ճերմակ ձուն է եկել, Ձմեր Պապին հյուր է եկել, խաղալիքներ բերել նվեր, նվերին շատ դուր է եկել։ Երեխաների ժպիտներից պարզ էր դառնում, որ միջոցառումը կայացել է, առջևում ամանորի արձակուրդներն են, ժամանակը նպատակային են օգտագործում, տոնական տրամադրություն ստեղծելով շուրջ բոլորը։ Կուզեմ, որ ամեն տարի այսպես կազմակերպեն, որ բոլոր երեխաներն են ուրախանան։ Նոր տարվա գլխավոր խորհրդանիշներից Ձմեր Պապիկն էլ իր բարեմաղթանքներն է հղում Արցախ աշխարհին։ Բարեմաղթանքներս այն է, որ Արցախ աշխարհում լինի միշտ խաղաղություն։ Մեր ամբողջ Արցախ աշխարհի, հայ իսուփյուրս Հայաստան, ամբողջ աշխարհում բոլոր հայերը թող միախմբեն, համախմբեն, թող խաղաղություն լինի, ամենից կարևորը մեր երկնքի տակ, կապույտ երկնքի տակ մեր երեխաները ապրեն, խաղաղ, անհոգ մանկություն անցկացնեն։ Անակնկալների շարքը շարունակվեց մայրաքաղաքի հանդիսությունների սրահներից մեկում, իսկ այստեղ նրանց սպասում էր երկրի ղեկավարը։ Տոնական սեղանի բացումը հայ առաքելական եկեղեցու Արցախի թեմի առաջնորդ Պարքև արքեպիսկոպոս Մարտիրոսյանի օրհնանքի խոսքով տրվեց։ Ես շատ-շատ ուրախ եմ ձեզ հետ լինել այսօր այստեղ, եւ որ մենք միասին ձեզ հետ դիմավորում ենք գալիք նոր տարին եւ Սուրբ Ծնունդը։ Թող այս նոր տարին երեխաներ բերի մեզ խաղաղություն, ձեզ բերի առողջություն և երջանկություն, սիրելի բալիկներ։ Տոնական միջոցառումները իրեն շարունակությունը կունենան նաև 2019-ին, կհանդիպեն հունվարի 6-ին, նշելու Սուրբ Ծննդյան օրը։ Էրիկ Հակոբյան, Տիգրան Սարգսյան, օր